Il faut savoir cacher l'alarme. Ազնավուրյան բանաստեղծության տողերը, որ երիտասարդության տարիներին մշտապես մանկավարժի շուրթերին էին, հիմա մի կերպ է Փաշայանը վերհիշում. Ֆրանսիայի ու ֆրանսերենի նկատմամբ սերը մանկավարժի մեջ դեռ մանկուց էր ծերմանվել։ Իմ երեխայրը Արդավազ Փաշայանն է, ՍՍՄ ժողովրդական արտիստ։ Կինը Արուս Ազնավուրյանը, Շարլ Ազնավուրի հարազատ հորակույր։ Եվ հաճախ բանադրում էին կարուսուցայի հետ, մերտում, որ կալիս էր, պատմում էր, որ Շարլին է հանդիպել, Փարիզում է եղել երեք ամիս և այլն, տեղից ավելի խորացա։ Դպրոց, ինստիտուտ ու նորից վերադարձ հարազատ կրթօջախ Գյումրու նախկին թիվ 13 դպրոցում ընդամենը 1 տարի ուսուցիչ աշխատելուց հետո Փաշայանը նշանակվեց որպես ուսման սվար, օտար լեզուների գծով։ Ֆրանսերենի նկատմամբ հետաքրքրվողների թիվը մեծանում էր, դպրոցն ամբողջ հանրապետությունում տարբերվում էր հմուտ մանկավարժներով, բայց դա մինչ ավերիչ երկրաշարժը։ Արդեն 31 տարի մանկավարժի աչքից չեն հեռանում 88-ի ողբերգական կադրերը։ Ֆրանսերենի ժամեր բանաստեղծություն էին թարգմանում։ Իմ դիմաց կանգնել է ինչը չալով Գրպաշայան, ես ասում էին, երեխեք միք վախենա, նստեք երկրաշարժը միք վախենա, բայց տեսավոր չէ, փլվում է պատը։ Չորս հարգանի շենքի երրորդ հարգում էինք մենք, որ երեխեքի հայացքը մինչև այսօր տպավորված է մեջս։ Երբ թվում էր կյանքը կանգի առել, արհավիրքից 40 օր անց Փաշայանը որոշեց, պետք է փրկի դպրոցը, նաև ի հիշատակ դպրոցի անմեղ զոհերի։ 40-ի օր լիքը մարդիկ կային գերեզման ընտանը, և ֆրանսիացիներ կային, այդ ժամանակ արդեն եկել էր առաջի ֆրանսիական կազմակերպությունը, որը կոչվում էր բժիշկներ առանց սահմանների, Մեդեսին Սան Ֆրոնտիեր։ Այդ կազմակերպությունից շատ մարդիկ կային գերեզման ընտանը, նայեցի չորս բոլորս տեսա, որ կյանքը ոնց որ շարունակվում է, նույնիսկ այնտեղ ֆրանսիացիները խոսում էին իրար հետ, ժպտում էին, ծիծաղում, իսկ հարազատներս իմ կողքը կանգնած, մտածի, որ ապրել է պետք։ Մարտին Փաշայանն ապրեց հանուն վաղվա օրվա։ Նա նվիրվեց դպրոցը վերականգնելու գործին, Ֆրանսիան աջակցեց 3 տարվա ընթացքում, դպրոցն իր դռները բացեց աշակերտների առաջ, Փաշայանն էլ ղեկավարեց դպրոցն այն հասցնելով զարգացման ամենաբարձր մակարդակի։ Տարածքում մի 20-ատ տոմիկ կար, մարդիկ ապրում են, մարդկանց պետք է հանես, որ շինարարություն սկսվի։ Ինչևիս է, դա էլ օգնեցին, մարդիկ օգնեցին, և Երևանից, և ֆրանսահայեր, և Գյումրվա ժողովուրդը, որը հասկանում էր, որ դպրոցը պետք երեխեքին, վրանների մեջ էինք, տոմիկների մեջ, դպրոցը սկսել էինք արդեն։ Մտես սկսված է բոդիսականը։ Ֆրանսիական մշակույթի տարածման գործում ունեցած բազմամի ավանդի համար օրեր առաջ վաստակաշատ մանկավարժին շնորհվեց Ֆրանսիայի Հանրապետության ակադեմիական արմավենի սպայի շքանշան։ Դա մեծ երախտիք է Մարտին Փաշայանին իր նվիրումի դիմաց։ 1880-ական թվականներին Նապոլեոն Բոնապարտն է ստեղծել այս մրցանակը։ Եվ տվել է գրականության, արվեստի, երաժշտության, տվյալ տարվա ամենահաջող մարդ, դա տրվում է ֆրանսիական կառավարության կողմից, կառավարության ղեկավարը, արտաքին գործերի մինիստրն է ստորագրում, այդ է նաև ես արտաքին գործերի մինիստրի ստորագրությունն է հենց, այդպես, ինձ Գյումրիում չկնադեցի, բայց Ֆրանսիայում կնադեցի։ Այժմ նա մեկ երազանք ունի, որ դպրոցը վերանորոգվի ու վերագտնի իր նախկին համբավը, կրթօջախ, որի կայացման ու զարգացմանը Մարտին Փաշայանն իր ամբողջ կյանքը նվիրեց։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։